Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ճիշտն ասած, մի պա ինձ թվաց, որ այն քննարկումները, որը ծավալվեց, դա չէր վերաբերում Հայաստանի Հանրապետության թիվ 1 ֆինանսական փաստաթղթին, Հայաստանի Հանրապետության 2017 թվականի բյուջեին, որովհետև այն պասիվությունը, որ նկատվեց այս դահլիճում, երկար տարիներ շարունակ ես այսպիսի պասիվություն չէի տեսել դահլիճում։ Մասնավորապես խոսքեր կնում, որ կառավարությունն ամբողջ կազմով ներգայացված չէր, վարչապետը, փոխվարչապետը չէր մասնակցում, այդ մասին ազգային ժողովի նախական նույնպես անդրադարձավ եւ ասաց. Ճիշտ կլիներ, որպեսզի այսօր մենք քննարկման հարցում կարողանայինք պարզել տողարտող, թե այն ծրագիրը, որը ներգայացվեց կառավարության կողմից, այդ ծրագիրը ինչ չափով է համապատասխանում այն բյուջեին, այս ֆինանսական փաստաթղթին, որը պետք է ապահովի համապատասխան ֆինանսական միջոցներով այդ ծրագրի իրականացումը։ Ես սկսեմ նախ գյուղացու վիճակից։ Բոլորս գիտենք, որ ծայրաշչյան ծանր վիճակում է հայտնվել այսօր մեր գյուղացին։ Խնդիրը մեկն է, այս վարկերը, բանկերն ու վարկերը խեղդել են գյուղացուն։ Հնարավոր չի, ասում ենք զարգանա, ո՞նց է զարգանալու գյուղատնտեսությունը, երբ 14-16% վարկեր են տրամադրում, խոսքը 8%-անոց վարկերի մասին չի։ Վերցրեք նայեք, բա ամբողջ աշխարհից խոսում ենք, միջազգային չափորոշիչ եւ այլն եւ այլն։ 1.5-2% է գյուղատեսական վարկերը, երկարաժամկետ 15 տարով, 20 տարով, լավ 3%։ Այդ չափով է բերում մենք, բայց գյուղացուն տալիս ենք այնպիսի մի չափով, եւ ով պաշտպանված չի եւ ապահովագրված չի տարբեր բնական աղետներից, ես չգիտեմ, բնակլիմայական պայմաններից, միանգամից ցնանգանում է, որը ոչ պաշտպանված է, ոչ երկարաժամկետ էժան վարկ է ստանում։ Դե ո՞նց է զարգանալու, պիտի թողնա գնա երկիրը։ Եվ դրա համար է դադարվում է, որևէ ուսումնասիրություն կատարվում է, որ խոսում ենք սամանամերձ, բարձր լեռնային գյուղական շրջաններում աջակցություն ցույց տալու մասին։ Եկեք տեսեք ինչ է կատարվում աղետի կոդում։ Շիրակի մարզի Աշոցկի եւ Համասիայի գյուղերը դադարգ են, ես սա ցավով եմ արձանագրում։ Լեգեք մտեք այդ գյուղերը, տղամարդ չի մնացել։ Որոշ գյուղեր կա, որ մտնում ես, կանայք արդեն ասում են, որ եթե մեկը մահանում է, կանանցով են կազմակերպում թաղման արարողությունը, տղամարդ չկա։ Եվ ի՞նչն է պատճառը, որ այսօր տրանսֆերտները էապես նվազեցին։ Պատճառը դա է, նվազեցին, որովհետև մարդիկ զգացին, որ այն գումարը, որ ուղարկում են Ռուսաստանում, են հանապազորի հացը, որ վաստակում են իրենց ծնողներին, հենց օրը մի լավ օրինակ էին բերում, ասում է, մինչև գնացի այդ երեխայիս թորներից դիմավորելու, որ իրենց հայրն էր ուղարկել գումարը, մինչև հասա օտանավակայան զվարթնոց, հետ վերադարձա, այս խայդառակություն է, արագաչապեր, չգիտեմ, տեսանգարանող սարկեր, 35,000 տուգանք եկավ։ Ասում եմ, երեխան ուղարկել է, որ մի կերպ յոլա գնամ, էլ մնամ ինչ անեմ, ավել լավ է ելնեմ գնամ։ Լավ է, քայլ առաջ կատարվեց, իսկ ասում ենք պետական բյուջե հիմնականում մուտքագրենք, կարմիր կծերի արագաչապերի գումարը, բայց սրան զուգահեռ մենք պետք է քննարկման առարկա դարձնենք, թե նվազագույն աշխատավարձը, այսինքն, չգիտեմ, 25,000 թոշակառուն ստացող թոշակ մարդը կամ նվազագույն աշխատավարձը 50-60,000 ստացողը, եթե մեքենայով մի հատ շրջի Երևանում եւ այն վիճակը, որ մեր խաչմերուկներում տիրում է, ինչքան կտուգանվի։ Էլ չեմ խոսում, որ միանգամից առանց դատարանի որոշման հաշիվ են փակում, էլ ոչ կարող է թոշակ ստանա եւ այլն եւ այլն։ Բայց այ պետք է վերանայենք, միջազգային չափորոշիչներից ենք խոսում, դի չհամեմատենք, որ չկա աշխարհում մի երկիր, որ Հայաստանի չափ ունենա արագաչափ տեսանգարանող սարք, չկա, այդ թվում նաև Ռուսաստանի Թաշնությունը, եւ չկա աշխարհում այնպիսի երկիր, այսինքն մարդկանց քանակ համեմատած տեսանգարանող սարքերի եւ արագաչափերի հետ առաջի տեղն ենք զբաղեցնում։ Չկա այդպիսի երկիր աշխարհում, ես պահանջել եմ, ստացել եմ կառավարությունից, չկա այդպիսի երկիր, որ այսպիսի մեծ տարբերություն լինի, այսինքն նախատեսված տուգանքի չափը համեմատած աշխատավարձի չափերի հետ, կամ նվազագույն աշխատավարձի հետ, կամ միջին եկամուտի հետ մեր երկրի։ Հաջորդը, որ կուզենայի խոսել, տնտեսական հավասար մրցակցային պայմաններ պետք է ստեղծվի։ Ես չգիտեմ, եթե մենք կարողանանք իրոք արդյունավետ օգտագործենք այն վարկերը, որ արդեն հասնում է 6 միլիարդի շեմը Հայաստանի Հանրապետությունում, եթե մենք ասում ենք խնայողաբար և արդյունավետորեն օգտագործենք այդ վարկերը, նպատակաուղված, վերջապես կրճատենք այդ, կամ ընդհանրապես, ես չգիտեմ, մինիմումի հասցնենք այն գումարները, որոնք տրվում են
խորհրդատվական ծառայություններ, խորհրդատուների եւ այլն եւ այլն։ Հիմնական մասը քնածել այդ 6 միլիարդից մոտավորապես 1.5 միլիարդը քնածել է, այսինքն վերածվել է, չգիտեմ, ինչ ասենք։ Դա հոծ է ցնդը այդ գումարները, որի պարտքը տալող տվողը մենք ենք լինելու, մեր երեխաները, մեր զավակները, այս դժվարության մեջ գտնվող մեր ազգը։ Գիտեք, մի անգամ ես իմ ելույթում ասացի, ասի, եթե վարք ենք վերցնում, եթե մասնագիտ չենք, ով վարքին դեմ է քվիարկում, կամ ժողովուրդը չի ուզում այդ վարքը, թող ով որ վարքը վերցնում է, նա պատասխանատվություն կրի, բայց վարքը վերցնում ենք, պատասխանատվություն կրում ենք ամբողջ ժողովրդով հետ վերադարձման։ Հիմա մի առևտրային բանկից, որ վարք ես վերցնում, քո հետ նույնպես պետք է ստորագրեն այն մարդիկ, ովքեր համաձայն են այդ վարքը վերցնեն, հետո հետ վերադարձնեն։ Այստեղ մի քանի հոգով գնում այդ վարքը վերցնում ենք, որ հիմա ավելի, ասում եմ, խիստ վտանգավոր պայմաններով են տալիս, ոչ շահավետ պայմաններով, որովհետև այդ գիզնել ենք անցել մենք, եւ հետո բոլորով պետք է տանք։ Նոր ծնված երեխան 3500-4000 դոլար պետք է վարք փակի արդեն Հայաստանի Հանրապետության։ Դա ինչի՞։ Այս ամեն ինչը մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Տնտեսական հավասար մրցակցության պայմաններ ապահովել եւ վարկերը արդյունավետորեն ծախսել, սա լավագույն քայլն է լինելու։ Եվ յուրաքանչյուր ռեֆորմից ավելին արժե հավասար մրցակցային պայմաններ ստեղծել։ Ինչ մասին է խոսքը։ Ինչ հավասար մրցակցություն։ Օրենքներ ներկայացրեցինք։ Ներկայացրեցինք օրենք սուպերմարկետների եւ գիպերմարկետների հետ կապված։ Տարիներ շարունակ այդ օրենքը չընդունվեց։ Եվ հաշվի չառնվեց, որ փոքր ու միջին բիզնեսը վերանում է սնգի պես աջող սուպերմարկետների հետ չկարողանալով մրցակցել, որովհետև պետությունը կանգնած չէ իրենց թիգունքին։ Ինչն է փոխվել։ Այն օրը ինձ դիմում են քաղաքացիներ, էլի սա ցավով եմ ասում, չկա մի դեպք, բերեք մի դեպք, երբ արդեն ցելաֆոնը վաճառվում է 10 դրամով քաղաքացու վրա, մտնում առևտուր է անում, ցելաֆոնի գումարն առանցին է տալիս։ Եվ գիտեք ինչ, այսօրվա դրությամբ մենք խոսում ենք, որ չգիտեմ, իսկ այն մանր խանութները, որ աշխատում են, որևէ տեղ չեմ հանդիպել, որ ցելաֆոնն առանցին վճարեն, այն էլ այդ գնին։ Ինչ եմ ուզում ասել, որ այս ամեն ինչը պետք է մենք ուշադրության արժանացնենք եւ կարողանանք հստակ լուծումները գտնենք, որ քայլ առաջ լինի։ Գյումրիում, շուկայում մարդիկ զբաղվում են մեծածախ տարիներ շարունակ, 3 եղբայրներ, անունները չտամ, կարող եք ուսումնասիրել փաստը։ Զբաղվում են սիգարետի մեծածախ առևտրով, ասում են, մեկ բլոկ սիգարետը, որ վաճառում ենք, ստանում ենք 50 դրամի շահույթ, հազարավոր դրամներ ենք, մոտարապես միլիոնավոր, միլիոն ու կես, 2 միլիոն, ասում են, հարգ ենք տալիս ամսվա կդրվածքով, ընդամենը 50 դրամ։ Հիմա ասում են, սանկցիա են կիրառել մեր վրա, տեղի արտադրողները չեն տալիս սահմանափակ, որպեսզի մենք մեծացած առևտրով չզբաղվենք, ասում են, ընդամենը մեկ սիգարետի մեջ, վաճարկի մեջ մնում է 5 դրամ, մենք է փակենք հեռանանք այս երկրից։ Էլ չեմ խոսում ապաների հետ կապված, ինչ վերահսկողություն է իրականացվում։ Դուք գիտեք ինչ է տեղի ունենում ապաների հետ կապված, որևէ վերահսկողություն չկա։ Հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ եւ զուզում եմ կառավարությունն արձանագրի, հոկտեմբերի 2-ին 2 մեքենաների բախումից մեկը BMW Magnish-ի 7 մեքենայի հարվածեց, որոնց կանգնած փողոցում, որոնցից մեկն է եղել իմ ծառայողական մեքենան, 45 օր է անցել, որևէ լումա չի ադուցվել։ Ո՞վ է վերահսկում այս աշխատանքը։ Ես չգիտեմ, ասում էին Արմենիա եւ ինչ-որ Սիլ, 2 ապաները։ Եվ հիմա է եկել են պայմանավորվածության ապայի աշխատագիտները, երբ պետավտոտեսությունը արձանագրել է, որ վարորդներից մեկը օգտագործել է սպիրտային, այսինքն ոչ ստապ վիճակում է եղել, ասում են մեղավոր չի, մեկը պետք է փոխանցի եւ այլն եւ այլն։ Ո՞վ է վերահսկում այս ոլորտը։ Այդ եթե այսօրվա դրությամբ 7 մեքենաներ, որոնցից մեկն է եղել է, երբ մտածում ես ազգային ժողովից, եւ այսպիսի անտարբերություն, բա ի՞նչ է լինելու։ Ո՞վ է վերահսկողություն իրականացնելու։ Չէ՞ որ պարտադիր է այդ վճարները։ Ես գիտեք, ուղղակի մատնանշում եմ այն աղբյուրները, որոնցով մենք կարող ենք այսօրվա դրությամբ թե պաշտպանության ոլորտում, թե տարբեր ոլորտներում, ոչ թե կրճատումներով, ոչ թե այսօր 30%-ով վարորդների աշխատավարձը կրճատելով ազգային ժողովի տարանով, ոչինչի չենք ասում, վաղը նրանք էլ են արդագաղթելու։ Մենք պետք է հստակ քայլեր կատարենք, հստակ մեր խոսքի տերը լինենք, աշխատատեղեր ստեղծենք, որպեսզի մարդիկ մնան եւ են իրենց հացը վաստակեն իրենց հողի ջրի վրա։ Թե չէ, այս տարբեր տեղեր օրեցօր շատացնելով մարդկանց դժվարությունները, դրանով
կյանքը չի լավանա։ Իսկ մարդիկ իրենց կյանք փոփոխություն են ուզում, ուզում են, որ մի բան լավանա իրենց կյանքում։ Շնորհակալություն։